Հարգելի հետևորդներ, այս պահին Բագրատ Սրբազանը մոտենում է Սարի գյուղի հատվածը դեպի Կիրանց տանող ճանապարհ հատվածը փակած ոստիկաններին։ Ինչի՞ է սա շարվել։ Ծառայում է։ Ինչին։ Հայաստանի Հանրապետության։ Բայց մեր դիմացին ինչի՞ եք փակել։ Գործողություն ակնարկում չի կարելի մուտքը։ Ո՞ր են ղեկավարները ձեր։ Կմոտենա։ Կամ թող կանչեք, թող գան, կամ էլ անցնենք մենք։ Մի րոպե սա կարգավոր է։ Ո՞վ է մոտենում։ Մարդը իմացության պետ ասում, Մկրտչյանը։ Բարևս ձեզ, պարոն Մկրտչյան։ Շնորհավոր եմ ձեր ծննդյանը։ Լսում եմ ձեզ, Բագրատ։ Գյուղ ենք ուզում գնալ։ Չենք կարող թողնել Բագրատ Սրբազանը, որովհետև արդեն հայտարարությունը տարածել է, ժամանակավորապես դա գյուղում բացառությամբ գյուղի բնակիչների։ Գյուղի բնակիչ չեք։ Ես թեմի առաջնորդն եմ։ Դե բա չի թույլատրվում։ Պարոն Մկրտչյան, խոսեք, թող հանգիստ գնալու են գյուղ, գյուղացիներին տեսնեն։ Ես քնտրանքով եմ ասում։ Ես էլ հարգանքով փոխադարձ ասում եմ, չի թույլատրվում։ Մի հարցեք։ Մենք խնդիր չենք ստեղծում, անգամ պատգամավորներն էլ չեն անցել։ Խնդիր մի հարցեք, դիմեք հիմա, ասեք։ Սխալ որոշում։ Գյուղացիներին պիտի տես, եթե իրենց համար կարելի է, ուրեմն բոլորիս համար էլ կարելի է։ Ժամանակավորապես ճանապարհները փակված են, ինձ թվում է, ես ասացի լրիվ։ Չէ, ես էլ ասացի լրիվ։ Դե չեն կարող։ Մենք ոչ մի բաների չենք դրդում, ես ուզում եմ, որ բոլորն էլ գիտակցեն, որ չի կարելի ես պահին, մի քանի օրից, երբ որ կավարտի իրանց աշխատանքները, հետո գյուղ գնալ, տեսնել, մարդկանց հանդիպել, խոսել, վերադառնալ։ Չեն կարող թույլ տալ։ Չեք կարող թույլ տալ։ Շատ լավ։ Կտեսնենք։